դասապրոցեսը սկսվել է ու աշակերտները մի քանի 100 աշակերտ դասապրոցեսին մասնակցում են ուսուցիչների մեծ մասը ներկա է հիմա տնորենի ներկայացմանը եւ մարսպետից տեղեկացրեց որ եղել են ուսուցիչներ որոնք 3 դիմում են գրել այսօր հետ են վերցրել այդ դիմումները եղել են նաեւ աշակերտներ գրել են հետո հետ են վերցրել այո եղել են նաեւ աշակերտներ որոնք դիմում են գրել հետ են վերցրել տեղի համայնքի ներկայացուցիչները մարսպետան ներկայացուցիչները աշխատում են այդ ուղղությամբ որպեսզի այդ ընդհանուր այդ հուզական ֆոնը ավելի այսպես դրական լինի եւ գործընթացը նորմալ է։ Դες համտարույնակ չի որ ընտրված տնորենի դեմ ցույց բողոքի ալիքա բարձրանում եւ երեք չնկատեցինք որ այդ ընտրող հանձնաժողովը այդ ինչպես որ տնորենը ընտրվում է այդ մրցույթի ժամանակ որ լինում է ովքեր են լինում իրենց կարծիքը այդ ինչպես է ինքը ընտրվել որ դες չի այդպես չի եթե հետեւել եք կառավարման խորհրդից այնտեղ տարբեր կարծիքներ հայտնողներ կային։ Ըստ էության ֆիքսել ենք մենք այնտեղ, որ եւ կրթության գիտության նախարարությունն էլ, մարսպետարանն էլ մինչեւ երեկվա հանդիպումը ֆիքսել էր, որ իրավական առումով խնդիրներ չեն եղել եւ նույն տնորենն էլ, երբ որ նախկին տնորենը, Տիկին Կարապետյանը, մեր նախարարությունում արձանագրել է, որ իր դիմ բողոքում բարձրացված հարցերը չեն համապատասխանել իրականության կամ պարզաբանվել են, այսինքն այնտեղ շատ հստակ ֆիքսվել է, որ ընդհանրակարգային որևէ խնդիր չի եղել։ Այդ հուզական ընդհանուր պահին հնարավոր են նման 3-3 հնարավոր են նման իրավիճակներ, հատկապես հաշվի առնելով, որ մարդիկ եւ մեր քաղաքացիները ավելի պահանջատեր են դարձել, բայց նաեւ մենք պետք է մի բան հստակ շատ արձանագրենք, որ մենք ինչպես ապրիլ-մայիսին գործել ենք բացառապես օրենքի եւ իրավունքի սահմաններում, այնպես էլ բոլոր այս դեպքերում գործել ենք օրենքի եւ իրավունքի սահմաններում։ Պան Հարությունյան տնորեններն են հիմա անցնելու, հա, այդ սա հերթական ընտրությունն է։